Հայ եկեղեցու վիրահայոց թեմը 2014 թվականին ստանձնել է քրիստոնեական քույր եկեղեցիների և հարանվանությունների առաջնորդների խորհրդի նախագահությունը։ Թեմի նախաձեռնության օրերս Թբիլիսիի Սբ եկեղեցում հնչել է Էկումենիկ աղոթք հանուն քրիստոնյաների միասնության։ Էկումենիկ շարժման ժամանակ գրվում է մի աղոթք, որը ընդդրվում է բոլոր երկրներում, այսինքն տարբեր լեզուների թարգմանվում և ընդդրվում։ Սակայն այս տարի սրբազանի առաջարկությամբ ընդունվեց մի նոր ձև, չեմ ասում մշտական, բայց այս անգամ այսպես արվեց, որպեսզի ամեն եկեղեցին իր փոքրիկ ժամերգությունը կատարի եկեղեցու կամարների ներքո։ Վիրահայոց թեմի առաջնորդի հրավերով Էկումենիկ աղոթքին մասնակցել են Անդրկովկասի լատինական կաթոլիկների առաքելական վարչության առաջնորդ Ջուզեպե արքեպիսկոպոս Պազոտտոն, Վրաստանում ավետարանական լյութերական եկեղեցու առաջնորդ Հանս Իոիահիմ եպիսկոպոս Կիդերլենը, Վրաստանում ավետարանական բապտիստական եկեղեցու առաջնորդ Իլիա եպիսկոպոս Օսեփաշվիլին, այլ եկեղեցիների և հարանվանությունների հոգևորականներ ու հավատացյալներ։ Վազգեն Սրբազանը Էկումենիկ աղոթքի մասնակիցներին փոխանցել է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը։ Թեմակալ առաջնորդն անդրադարձել է նաև Էկումենիկ շարժման վերաբերյալ մեր եկեղեցու դիրքորոշմանն ու մասնակցությանը։ Նրա առաջարկությամբ հանգստյան ժամերգության ընթացքում աղոթել են նաև Սիրիայում արյունահեղության դադարեցման, Ուկրաինայում քաղաքացիական լարվածության վերացման և ողջ աշխարհում խաղաղության հաստատման համար։ Այսօր նշանավոր օր էր նրանով, որ բոլոր քրիստոնյաները միաբանվեցին և Աստծո ծառայությունն անցկացրին միասնական աղոթքով։ Դա ցույց տվեց, որ մեր եկեղեցու դռները բաց են բոլոր քրիստոնյա եկեղեցիների համար։ Այսօր տեղի ունեցավ մի բան, որ շատ տարիներ առաջ է եղել՝ միասին աղոթելու ավանդույթը, համոզված եմ, կշարունակվի։ Տարբեր են մասնակից եկեղեցիների լեզուն, մշակույթը, սակայն աղոթքի մասնակիցներին միավորում է նույն կարգախոսը. ինչպես անհնար է Քրիստոսին մասնատել, այնպես էլ անհնար է քրիստոնյաներին բաժանել։ Այս աղոթքը բխում է բոլորի սրտերից։ Այսօր իսկապես լավ օր էր բոլոր քրիստոնյա հավատացյալների համար։ Աղոթքին մասնակցել են նաև պետական պաշտոնյաներ ու Վրաստանում հավատարմագրված դիվանագիտական կառույցների ներկայացուցիչներ, Էկումենիկ աղոթքը գնահատելով իբրև տարբեր եկեղեցիների հավատացյալների միջև միասնության ամրապնդման միջոց։ Ես հրավեր ստացա և սիրով եկա ներկա գտնվելու այս միասնական աղոթքին։ Էկումենիկ աղոթքը գոյություն ունի արդեն մի քանի տարի, ես ուրախ եմ, որ քրիստոնյաները միասին հավաքվում և աղոթում են նաև մեր երկրի առաջընթացի և քաղաքացիների բարեկեցության համար։ Այն փաստը, որ տարբեր երկրների ներկայացուցիչներ այստեղ հավաքվել են և միասին աղոթում են, Վրաստանում առկա հանդուրժողականության ապացույցն է։ Վրաստանի խորհրդարանը պատրաստվում է ընդունել օրենք ամեն տեսակ խտրականությունը արմատախիլ անելու մասին։ Համոզված եմ, որ մի երկրում, որտեղ տիրում է այսպիսի միասնականության ոգի, օրենքն էլ կընդունվի հանդուրժողականության մթնոլորտում։ Էկումենիկ աղոթքն ավարտվել է աշխարհում հաշտության հաստատման, պատերազմներից տուժածների և հազարավոր գաղթականների համար 4 եպիսկոպոսների օրհնության հայցով։ Վիկտորիա Կարապետյան, Գևորգ Պողոսով, Եկեղեցական կյանք։Վրաստանի կառավարությունը որոշում է ընդունել ֆինանսավորել երկրի որոշ կրոնական համայնքների ի հատուցումն Խորհրդային միության հալածանքների։ Հունվարի 27-ին Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հայտարարել է, որ վիրահայոց թեմը ֆինանսավորում կստանա պետբյուջեից։ Հայերից բացի պետական ֆինանսավորում կստանան նաև կաթոլիկները, մահմեդականներն ու հուդայականները։ Ֆինանսավորումը կկազմի 4.5 միլիոն լարի, այսինքն 2.5 միլիոն դոլար։ Հատկանշական է, որ վրաց ուղափար եկեղեցին ամեն տարի պետբյուջեից ստանում է մոտ 25 միլիոն լարի խորհրդային միության տարիներին տուժած լինելու համար։ Վրաց եկեղեցին ևս ողջունել է երկրի 4 կրոնական համայնքների ֆինանսավորման մասին կառավարության որոշումը որպես արդարության վերականգնման դրսևորում։ Մեր այս քայլը կլինի ապացույցն այն բանի, որ մենք հավասարապես հարգում ենք բոլոր կրոնները, հայտարարել է Ղարիբաշվիլին։ Հունվարի 29-ից 30-ը Անթիլիասում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի և Արամ առաջին մեծիտան ընկիլիկյո կաթողիկոսի օրհնությամբ տեղի է ունեցել հայ եկեղեցու ծիսական հանձնախմբի հանդիպումը,
որի կազմում ամենայն հայոց կաթողիկոսության և կիլիկիո կաթողիկոսության հոգևորականներ են։ Հանձնախումբը, հիմք ընդունելով 2013-ին Մայրաթուր Սուրբ Էջմիածնում գումարված եպիսկոպոսած ժողովի որոշումները, քննարկել և վերջնական տեսքի է բերել մկրտության խորհրդակատարության բնագիրը և կանոնական ուղեցույցը։ Հատուկ քննարկվել է նաև ծիսական լեզվի խնդիրը։ Հանձնախումբը որոշել է շարունակել մկրտության նախապատրաստության ուսուցման ձեռնարկի լրամշակման աշխատանքները, վերջնաժամկետ սահմանելով մայիս ամիսը։ Հաջորդ հանդիպումը տեղի ունենա մայիսի 19-ից 23-ը Մայրաթուր Սուրբ Էջմիածնում։ Մինչ Հայաստանում երազում էին կարևոր օրերի մասին, Արգենտինայի մեր հայրենակիցները հավաքում էին խաղողը։ Արգենտինայի Կորդոբա քաղաքի Սուրբ Գևորգ եկեղեցում և սկաուտների բնակավայրում Հարություն Քահանա Ստեփանյանը օրնել է եկեղեցի բերված խաղողը։ Կորդոբա հայ համայնքը 100-ամյա պատմություն ունի։ Այստեղ մոտ 5000 հայ է ապրում։ Սուրբ Գևորգ եկեղեցին կառուցվել է 1925-ից 26 թվականներին։ Եկեղեցուն կից գործում է Տիկնանց միությունը, դպրոցը և Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ վարժարանը։ Տեր Հարությունն այստեղ է 2013-ի օգոստոսից, կրոն է դասավանդում։ Այժմ պատրաստվում են դասագիր հրատարակել հայերեն և իսպաներեն լեզուներով, նաև ուսումնական ձեռնարկ Կիրակնորյա դպրոցի համար։ Այս ամենի հետ մեկտեղ դեռնընթարաճը մեծ շուկով տոնելու նախապատրաստական աշխատանքներ են ընթանում։ Հունվարի 28-ին Հնդկաստանի Կերալա քաղաքում իր աշխատանքն է սկսել կաթոլիկ և հին արևելյան ուղափար եկեղեցիների միջև պաշտոնական աստվածաբանական երկխոսության միացյալ միջազգային համաժողովը։ Մեր եկեղեցին ներկայացնում են ամենայն հայոց կաթողիկոսությունից Մայրաթորի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնորեն Արթիկի թեմի առաջնորդ Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը և Մայրաթորի հրատարակչական և պաշտոնական մամուլի բաժինների տնորեն Շահե Վարդապետ Անանյանը, Մեծի Տան Անկիլիկիո կաթողիկոսությունից Նարեկ արքեպիսկոպոս Ալամեզյանը։ Հնգորիա համաժողովի ընթացքում քննարկվելու են վաղ եկեղեցու պատարակների և ուխտագնացությունների ավանդույթին առնչվող թեմաներ։ Հայր Շահեն արդեն ներկայացրել է Երուսաղեմը պատարակի և ուխտագնացության միջև հայկական ավանդության ուսումնասիրություն աշխատանքը։ Հունվարի 29-ին մասնակիցներին պաշտոնական ընթրիքի է հրավիրել Հնդիկ Մալանկարա ուղափար եկեղեցու պատրիարք Մարթոմա Պաուլոս II-ը։ Այս օրերին ժողովականները նաև ներկա կգտնվեն Հնդիկ Մալանկարա ուղափար եկեղեցու ճեմարանի 200-ամյակին։ Միացյալ Նահանգների Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ադամ Շիֆը հանդիպել է հայ առաքելական եկեղեցու Դամասկոսի թեմի առաջնորդ Արմաշ եպիսկոպոս Նալբանդյանի հետ։ Արմաշ Սրբազանը գտնվում է Միացյալ Նահանգներում Սիրիայի քրիստոնեական եկեղեցիների այլ առաջնորդների հետ քննարկելու երկրում քրիստոնյաների աղետալի վիճակը։ Մենք պետք է այսուհետևս շարունակենք օգնել և թույլատրենք Միացյալ Նահանգներ այն սիրիացիների մուտքը, որոնք ներգաղթի թույլտվություն են խնդրում և նրանց մեծ մասը քրիստոնյաներ են, ասել է կոնգրեսականը։ Եվս 20 կիլոմետր։ Սա այն տարածությունն է, որ անցնելու էր մեր հերոսը իր հերոսին գտնելու համար։ Աստղիկ Հակոբյանը լրագրող է։ Սոցիալապես անապահով ընտանիքների մասին հոդվածաշար պատրաստելու համար ծրագրել էր գյուղեր գնալ, անձամբ հանդիպել մարդկանց։ Շատ լավ էի տրամադրված, ասում է նա, որովհետև նախորդ օրը նյութ էի պատրաստել ժպտացող զինվորները ֆոտոշարքի մասին։ Բայց այդ օրը արդեն պետքա դուրս գայի աշխատանքի վայրից ու տեսա, որ Facebook-ում ինչ-որ մեկը տեղադրել է, որ գիտեք երեխեք այդ զինվորների նկարները պատրել են։ Նենց շատ տխուր էի այդ օրը, այդ էլ ազդեց շատ ջղայնացա, որ տենց բան են արել։ Նստեցի, ինչ-որ բան գրեցի, որ ոնց կարելի է տենց բան արել, ոնց կարելի է պատրել զինվորի ժպիտը, էլի որ տեսնես ինչից կարող է մարդ այսքան չարանալ ու այսքան ատելությամբ լցվել։ Սեր չկա, անհետացել եմ իտեղ, գրում է Աստղիկը և ճանապարհվում դեպի Էջմիածին քահանայի հետ գյուղական ընտանիքներ այցելելու։ Գործի բերումով էլ այդ օրը ծանոթանում է Տեր Հուսիկի հետ։ Նախապես ծրագրված միանգամյա այցելությունը պարբերական է դառնում։ Աստղիկին միանում է նաև գործընկերուհին։ Լրագրության դասեր են կազմակերպում անդրադառնում գյուղի խնդիրներին։ Մենք այցելում ենք 3 գյուղ՝ Դարբնիկ, Զորակն ու Հայանիստ։ Ամեն շաբաթ օր գնում ենք երեխեք հետ։ Ժամանակ ենք անցկացնում դպրոցս մանկապարտեզ։ Երեխեքը շատ սիրով են գալիս միջայլոց, անգամ կռվում են, որ Տեր Հայրը այսօր պիտի մեր տուն գա կամ ինչ-որ տենց բան։ Ամեն տուն մանրամասն գիտի, ով ինչ խնդիր ունի, ով ինչ պրոբլեմ ունի։ Կարծրատիպը կոտրվում է։ Տեր Հուսիկը փոխում է իմ կարծիքը հոգևորականների, երիտասարդների և ընդհանրապես մարդկանց մասին, ասում է Աստղիկը։ Ինքը ընդամենը 26 տարեկան է ու մտածում եմ, Պաստորեն, մենակ այդ մի բևեռը չի էլի, կան մարդիկ, ովքեր իրոք գտել են իրանց կյանքում ինչ պետք է իրանք անեն ու գտել են ոնց ճանապարհը ոնց օգնեն մարդկանց էլի ու
ամեն ինչ անում են, որ այդ մարդիկ ռեալիզացվեն, այդ մարդիկ գտնեն իրանց, այդ մարդիկ հասկանան, որ իրանք կարևոր են, հասկանան, որ ինչ որ մեկին եթե վատ են զգում, կարան պրոստը հեռախոսը վերցնեն, զանգեն այդ մարդուն, այլ ոչ, ուզի իրիկունն է, գնան իրանց ընտանիքի հետ անցկացնեն, ոչ չէ սպասեն փողոցում լույսերը հանգցնեն ու գնան ինչ որ մեկի առած գործը փչացնեն։ Մոտ 20 ժամ առաջ մտածում էի, սեր չկա, կորել է, անհետացել միտեղ։ Հիմա մտածում եմ, կա, պարզապես դեռ մի 20 կիլոմետր էլ պետք է քշել մեքենան։ Այսպես է Աստղիկն ավարտել այն հոդվածը, որը վերջերս ներկայացրել է սարքավագագիրք.net էլեկտրոնային կայքում հայտարարված մրցույթին։ Ստեղծագործական աշխատանքների մրցույթն անց է կացվում Ղևոնդյանց քահանաների տոնին ընդառաջ։ Կազմակերպիչների խոսքով մասնակիցների աշխատանքները քահանայի տոնին յուրօրինակ նվեր են նրանց ճանաչելու եւ գնահատելու եւս մեկ առիթ, նաեւ հնարավորություն հավատացյալների համար արտահայտելու իրենց սերն ու հարգանքը հոգեվորականի նկատմամբ։ Ստեղծագործությունների ընդունման վերջնաժամկետը փետրվարի 20-ն է։ Կարինե Հարությունյան, Արտաշես Մաթեոսյան, Եկեղեցական կյանք։ Երկու 2011 թվականին Սիրիայում տիրող իրավիճակը մեր հայրենակիցներից շատերին ստիպեց թողնել աշխատանքը, հարազատ տունն ու ծննդավայրը և ժամանակավոր ապաստան գտնել հայրենիքում։ Հրաչ Գասպարյանը շուրջ 1.5 տարի առաջ Հալեպում թողնելով ընտանիքը եկավ Հայաստան։ Մտադրություն ուներ հաստատվելուց աշխատանք գտնելուց հետո ընտանիքին էլ կանչել։ Ես եկա որպեսի մի դեր մտասավորեմ ընտանիքիս համար, մայ ընտանիքս ընդեղա։ Ոսմամաս, քույրիկս, աղբերս եւ աղբերս ընտանիք ընդեղա։ Ես ճանապարհը վտանգավոր եմ, վախենան գոր, ասենք կամ գմերնենք կամ ոչ կմնանք։ Հրաչը մանկավարժ է եղել, ոսկերիչ հաշվապահ։ Սիրիայում լավ աշխատանք է ունեցել, շուրջօրյա զբաղվածություն։ Որպես դպիր ծառայել է նաև Հալեպի 15-րդ դարում կառուցված հայկական 40 մանկանց եկեղեցում, որը նույնպես ուժել է ռմբակոծությունից։ Հրաչը պատմում է, որ հայրենի քաղաքում երիտասարդներ անկախ իրենց զբաղեցրած պաշտոնից ու մասնագիտությունից միշտ եկեղեցու կողքին էին։ Այսօր Հայաստանում Հրաչն ու իր շատ ընկերներ արտոնություն ունեն սպասավորելու կամ երգելու հայկական եկեղեցիներում։ Ծննդավայրը հարկադրված թողած երիտասարդները հոգևոր մխիթարություն են գտել հայաստանյաց եկեղեցիներում։ Իրավիճակը Սիրիայում սրվեց եւ հայկական թաղամասերը նույնպես հայտնվեցին պատերազմի կիզակետում։ Հրաչի ընտանիքն այնտեղ ռմբակոծության տակ է, իսկ նա այստեղ Երևանում աշխատանք չունի։ Տարբեր դռներ է թակում, որովհետեւ գործի անցնելու համար առայժմ ապարդյուն։ Որոշները աշխատանքի են անցել սպասարկման ոլորտում, սակայն ստացած աշխատավարձը չի բավարարում նույնիսկ տան վարձի եւ կոմունալ վճարների համար։ Գներս այստեղ են, մի մասը գնացին Շվեդիա, մի մասը գուզեն գնալ, թե դա գավին այստեղ են։ Ավելի քիչ ուզում են այստեղ մնալ։ Հա, աշխատանքի իրենք տասավորած են գրել աշխատանքը։ Եթե բայց նորից այդ կողջին, այդ գործի բանը նորից կողջին։ Երկար ադենը այստեղ ենք արդեն մի դարի է, դեթե այստեղ ենք, մի դարի երկու ամիս է այստեղ ենք գրում։ Շատ մը փորձեր արել ենք արդեն, եւ շատ մը տեղական երիտասարդություն կան Սիրիայեն եկած եւ այստեղ կփորձեն աշխատել, այսինքն հարմարվել, ինչպես որ ասեն։ Հույսով ենք, որ ավելի լավ կլինի, այսինքն բոլորն էլ ցեվով մը յետ կվերադառնան երգիր եւ մի բան կհիմնեն, այսինքն կոնե ընդանի գործ եւ այլն։ Երիտասարդներն այսօր բարոյական աջակցություն են ակնկալում, որպեսզի ստիպված չլինեն Հայաստանից էլ Թուրքիայի կամ Եվրոպայի ճանապարհը բռնել։ Վերադառնալ յետ Հայաստան դառնալու համար, վերադառնալ վաճառել է դեր ինչ որ, եթե ունենք դուն կամ գահույք, յետ վերադառնալ հայրենիք, վերջնական այլևս։ Շատերի մոտ այդ որոշումը հստակ է արդեն։ Երևան շատ ցիեցի, շատ քեղեցիկ դեր է, շատ լավ է, ժողովուրդը լավ է, մարդկությունը լավ է։ Ուզում ասի մնալ այստեղ Երևան։ Մի հատ կե որ աշտաված լավը լագամ, կորս լավի, թե լավ կորս կտանի, ես ուզում մնամ այստեղ։ Լիաննա Չիչակյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։